Ողջույն, դուք դիտում եք Civilnet Business-ը, տաղավարում հյուրընկալել եմ ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի տնօրեն Բագրատ Ենգիբարյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Պարոն Ենգիբարյան, ձեր հիմնադրամը հիմնականում իհարկե գործունեությունը ծավալում և դա ուղված է ՏՏ ոլորտի ձեռնարկությունների զարգացման և կայացմանը Հայաստանում, և նախագծերից մեկը և խոշոր նախագծերից մեկը դա ինժեներական քաղաքն է, որը իրականացվում է հիմա, սակայն դրա մասին, այսինքն բավական երկար էին ընթանում խոսակցությունները, գործընթացն էլ, որ սկսել է այդ ինժեներական քաղաքի կառուցման, մի կողմից տեսանելի է, բայց մյուս կողմից տեսանել չէ, թե երբ կավարտվի դա։ Նախարարն էլ վերջին հարցազրույցի ժամանակ ասաց նրա մասին, որ ֆինանսավորման հետ կապված կարող են խնդիրներ առաջանալ, այսինքն եթե առաջանան, կառավարությունը կաջակցի։ Ասացի կընտրեմ, ուր է հասել այդ պրոցեսը ինժեներական քաղաքի կառուցման, ինչի մասին ընդհանրապես խոսքը և ինչ է ենթադրելու այն։ Նախ շնորհակալություն հրավերի համար, ասեմ ինժեներական քաղաքը անընդհատ կապում են կառուցման հետ, այդ առիթից օգտվելով ասեմ, որ ինժեներական քաղաքը դա գաղափարախ պոզիցիոն է, ծրագիր է, արդյոք տեղեկատվական տեխնոլոգիաներից հետո Հայաստանում կա երկրորդ բարձր տեխնոլոգիական ոլորտը, որը կարող է բերել երկրին նմանատիպ աճ։ Զբաղված լինելով մոտավորապես 22 տարի, ավել քան 22 տարի տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացմամբ, ձեռնարկության ինկուբատոր հիմնադրամ վերջին 5 տարիներին մեծ ներդրումներ ենք անում և գիտության, և ճարտարագիտության մեջ, և տեսնում ենք ճարտարագիտությունը, նաև կառավարությունն է աջակցում այդ գաղափարին որպես երկրորդ աճող ոլորտ բարձր տեխնոլոգիական ոլորտում։ Այսինքն ինժեներական քաղաքը այն առաջի քայլն է, որը փորձում ենք ոլորտը, որին պայմանական կոչում ենք ճարտարագիտություն, որտեղ տարբեր ենթավոլորտների մասին է խոսքը, դարձնել տեղեկատվական տեխնոլոգիաների նման Հայաստանի տնտեսության հենասյուն։ Կառուցումը ինքնին տարբեր ՏՏ-ն հնացյուն է Հայաստանի տնտեսության։ Իհարկե, տեղեկատվական տեխնոլոգիաները այսօր ես չեմ վախենա այդ վառից, երևի տնտեսության ամենահիմնական ոլորտն է, նույնիսկ եթե նայենք թվերին, ասեն հանքարդյունաբերությանն են անցել և աշխատողների քանակով և ստեղծող եկամտով, այսինքն այն ներդրումը, որ ունի այսօր տեղեկատվական տեխնոլոգիաները երկրի տնտեսության մեջ, երկրորդ ոլորտ, այսինքն դժվար է բերել, այսինքն որպես շրջանառություն կհամաձայնվեմ ձեզ հետ, որը աճել է անցած տարի մոտավորապես 600 քանի միլիոն դոլարով, ըստ մոդեքս վերլուծական, այսինքն խորհրդատվական կենտրոնի, մոտավորապես հասել է 21 միլիարդ դրամի, եթե չեմ սխալվում շրջանառությունը, բայց տնտեսության մեջ ներդրման տեսանկյունից այստեղ մի փոքր ինձ կասկածելի են թվում այդ հայտարարությունները, որովհետև մեծ հաշվով ինքը դրսի ձեռնարկություններին սպասարկող, դրսի պատվերները սպասարկող գործընթաց է, որին մենք կպածենք։ Մենք կարելի ասել Ամերիկայի տնտեսության մի փոքրիկ մասնիկն է Հայաստանում և իրականացնում է իրենց տնտեսության այսպես պատվերները, դրա ներդրումը Հայաստանի տնտեսության մեջ ո՞րն է, վճարված հարկերը եկամտարքի տեսքով։ Նախ հասկանանք ինչ է նշանակում տնտեսությունը տնտեսության ներդրում, այսինքն և նաև ինչ դեր ունի, եթե հետաքրքիր հարց եք բարձրացնում, առաջինը ինչ է նշանակում տնտեսության ոլորտի ազդեցություն երկրում, առաջինը ստեղծված աշխատատեղերն են, ստեղծված հարկերն են և շրջանառությունն է, և նաև նայում ենք այլ բաղադրիչների, արտահանում և այլն, այսինքն տեղեկատվական տեխնոլոգիաների կշիռը ցանկացած ոլորտի հետ համեմատ կամ ցանկացած ոլորտ համեմատելով, պետք է նայենք ինչ դերակատարություն ունի հնայում և ինչ ընդհանուր շրջանառություն է ստեղծում։ Ավելին տեղեկատվական տեխնոլոգիան, եթե նայենք զբաղվածության մասով, եթե խոսում ենք 35,000-40,000 մարդու մասին, որոնք վարձատրվում են հազար ամերիկյան դոլարին համարժեք ժամից ավել գումարով, այսինքն նրանք ստեղծում են նաև տնտեսության մեջ երկրում դրավցի 4, այսինքն թե մեկ մի հոգու աշխատավար ստեղծում է 4, ապա ազդեցության ոլորտով արժեքը շատ մեծ է։ Ինչ վերաբերում է ամերիկյան տնտեսության, թե այլ տնտեսության, Հայաստանի տեղեկատվական տեխնոլոգիաների 80%-ը գումարի դա աշխատավարձի տեսքով է, այսինքն նաև ամբողջ գումարն, օրինակի համար համեմատենք ադամանդագործության մեջ, եթե նույնիսկ ադամանդագործություն մի քանի 100 կամ տասնյակ միլիոն լինի, այսինքն ամբողջ գումարը դա ադամանդի ներմուծումն ու արտահանումն է, և նույնը հանքարդյունաբերության մեջ հավելյալ արժեքով, այսինքն ուղղակի չկա այլ ոլորտ, այսինքն ավելի ներառական է, այդ հիմա այդ ներառական է, և ազդեցությունը ամբողջ տնտեսության, այսինքն դու ունես տնտեսություն ոլորտ
ճյուղ, որը ունի շատ մեծ շրջանառություն, ստեղծում է աշխատատեղեր, եւ ունես նաեւ ոլորտ, որը ստեղծում է նաեւ մեծ արժեք, ստեղծելով այսինքն ազդեցությունը տնտեսության այլ ոլորտների մեջ։ Այստեղ տեղեկատվական տեխնոլոգիաները, ընդհանրապես բարձր տեխնոլոգիաների արժեքը հենց դրանում է կայանում, որ ամբողջ արժեքը մնում է երկրում։ Այսինքն աշխատավարձերի տեսքով Հայաստանի աշխատավարձները արժեքը չի մնում երկրում։ Հիմա դա այլ ասեմ, տեղեկատվական տեխնոլոգիաները նաև Հայաստանում, լինելով նաև մեծ կազմակերպությունների հետազոտական կենտրոններ, նաև շատ կարևոր, ի տարբերություն ասենք Հնդկաստանի, Ռումինիայի, Բուլղարիայի, Մոլդովայի, այսինքն տարբեր երկրներ օրինակ բերեմ, որ չափսերը շատ տարբեր լինեն։ Հայաստանի կազմակերպությունները արդ պատվերի, այսպես կոչված outsourcing-ը շատ քիչ դեր ունի, ունի մեծ քշիր, բայց մենք ունենք նաև ոլորտ տեղեկատվական տեխնոլոգիա, որ արժեքը ստեղ է ստեղծվում։ Նույնիսկ եթե նայում ենք դրսի կազմակերպություններին, բերենք ամբողջ հետազոտական ցիկլը, անցկացնում են Հայաստանում, նշանակում է գիտական պոտենցիալները քեզ մնում։ Դու գիտես ինչ ես անում, եւ վաղը այդ կազմակերպությունից դուրս եկող ցանկացած երիտասարդ կամ մասնագետ, ես ստեղծում եմ իր նորաստեղծ կազմակերպությունը, ինքը գիտի ինչի վրա շարունակել։ Դա ո՞ր մասն է, որ Հայաստանում է մնում այդ արժեքը։ Ամբողջ Հայաստանում մնում է, դա արտահայտվում է Հայաստանի եւ փոքր ձեռնարկությունների միջոցով։ Ինքնակատուն եմ ՏՏ ոլորտի ո՞ր մասն է, որ outsource է անում, ո՞ր մասն է, որ Հայաստանում է մնում։ Հա, թվային մասով նայենք, ես կբաժանեի մոտարապես 60%-ը հիմնականում պատվերներ են կատարում, 40% ամբողջապես, այսինքն հայկական արժեք։ Ամբողջ ցիկլը Հայաստանում։ Ամբողջ ցիկլում, բայց 60-ի մեջ էլ ունենք մեծ արժեք։ Օրինակի համար, եթե 60%-ը Ռումինիայում աշխատում են X կազմակերպության համար, իրենք ընդհանրապես անում են գործ ադամանդա գործի նման, ուղղակի կոպիտ ասած մշակում են, հետ են ուղարկում, չգիտեն ինչա, Հայաստանում խնդիր է լուծվում։ Ահա։ Այսինքն եթե նույնիսկ մեծ կազմակերպության համար լուծում ես խնդիր, դա լրացուցիչ արժեք է, որ մնում է քո գիտական աշխատանքից, աշխատանքի տեսակետից, ունակության փորձի տեսակետից, որը բավական մեծ, այսինքն դու ունես կարևոր դեր այդ արժեշղթայում։ Եվ Հայաստանը, ի տարբերություն շատ երկրների աշխարհում, այսօր եթե նայենք մեր արդյունավետությունը, մոտավորապես արդեն գերազանցում է 50,000 ամերիկյան դոլար մեր աշխատողը, դա բավական հետաքրքիր, այսինքն թիվ է, որը կարող է համատել Միացյալ Նահանգների այսինքն հետ։ Դրա համար ես տեղեկատվական տեխնոլոգիաներին կնայի նաև որպես օրինակ, թե ինչպես կարելի է զարգացնել ընդհանրապես բարձր տեխնոլոգիաները Հայաստանում։ Պատվերներ կատարելը վատ բան չի, վերազգային կազմակերպություններ բերելը դա շատ մեծ արժեք է, այսինքն դու սկսում ես խոսել մի լեզվով միանգամից, որը դու չես կարող ինքնին հասնել, այսինքն դու հասնում ես զարգացման մի մակարդակի, որ չի կարողանաս իրան սպասարկել։ Նմանատիպ հզոր կազմակերպությունների ներկայությունը Հայաստանում, Adobe, Nvidia, Synopsys, Cisco, VMware, ցանկը շատ մեծ, 100-ից ավել, դա արդեն այլ կշիռ է միջազգային ՏՏ, այսպես արտադրող երկրների մեջ, որովհետև եթե այդ կարգի կազմակերպություններ կոմոտանում են հետազոտական, այսինքն մշակումների աշխատանք, այսինքն շանկում է դու որպես նաև մարզիկ IT ոլորտի գտնում ես այլ խմբում եւ այլ լիգայում, դա նաև երկրի դիրքավորում է, այսինքն երկրի իմիջը եւ երկրի, այսինքն ընդհանուր աշխարհի մակարդակով, ոչ միայն այսինքն մակարդակով։ Հայաստանը կորցնում է իր դիրքերը, մրցակցային դիրքերը տարածաշրջանում, որովհետև օրինակ Վրաստանը, որ տարիներ շարունակ ինքեզ ոլորտը կարծես բարձի թողի էր թողել եւ չէր զարգացնում, բայց հիմա բավական արագ տեմպերով զարգացնում է եւ բավական գրավիչ հարկային, այսպես, առաջարկություններ է անում մեծ ընկերություններին։ Եղել են դեպքեր, որ օրինակ էս Ռուսաստանից, որ հոսքը մենք ստացանք 2022 թվականին, ընկերություններ կամ մարդիկ տեղափոխվել են Վրաստան աշխատելու եւ այնտեղ էլ ձեր նշած 100-ից ավել միջազգային կազմակերպություններ արդեն ներկայացություններ են բացել։ Ինչ մրցակցային դիրքերում են գտնվում ենք ու Վրաստանի դարմովունակ հաշվ ուսումնասիրություն։ Իրենք շատ հետ են մեզնից, խոսքը այլ բանի մասին է, մենք էլի ենք ուզում, սա քիչ է մեզ։ Մենք դի հասկանանք հաջորդ քայլ, այսինքն հաջորդ քայլը 2 միլիարդը դարձնել 4 միլիարդ։ Այսինքն այստեղ բավարարվելու խնդիրն է, այսինքն կարող ենք բավարարվել, ասելով Հայաստանի համար սա, եթե խոսենք 10 տարի առաջ, սա մի աներևակայելի քայլ էր, կարող ենք ասել հասանք մեր երազանքին, ավելին, երազանքը 1 միլիարդի մասն էր այն ժամանակ։ Ես հիշում եմ ռազմավարություն, երբ մշակվեց 10 տարի առաջ, 1 միլիարդ նշաձող նշվեց շրջանառության, 20,000 մասնագետ, մի քանի վերազգային կազմակերպություններ։ Այսօր Հայաստանը մի քանի անգամ գերազանցում է, եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով, այդտեղ չեն կարող մոռանալ պատերազմը, որի պատճառով Հայաստանը նաեւ օգտվեց։ Եվ Հայաստանը օգտվեց ոչ թե ուղղակի բախտաբեր, այլ Հայաստանում կար էկոհամակարգ։
այսինքն Nvidia-ն չեկավ Վրաստան, չգնաց Վրաստան, եկավ Հայաստան, որտեղ կազմակերպությունները ունեն ամենտեղ չեն գնում ուղակի աշխատուշի համար։ Դեր հարցին պատասխանելու համար ասեմ, մենք ցանկանում ենք զարգացնել, այսինքն երկիրը ցանկանում է զարգացնել ոլորտը, եւ նաեւ չենք ուզում կորցնել այն կազմակերպություններին, որոնք այսօր գալիս դուրս են գալիս Ռուսաստանից կամ Ուկրաինայից կամ այլ տեղ, Ռումինիայից սկսելու են դուրս գալ։ Ռումինիայի օրենքը դուրս եկավ, հարկային արտոնությունները այս տարի օրենքի ժամկետը վերանում է, շատ կազմակերպություններ նայելու են դուրս գալ։ Վերել Հայաստան։ Վերել Հայաստան ինչ է նշանակում։ Դու շատ ասում ես քո աշխատուժը։ Կարող են գալ Հայաստան։ Իհարկե, մենք հիմա փորձում ենք հարկային արտոնությունների մասին խոսել, ոչ թե ստեղծելու բարենպաստ պայման գործող տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտին, որ իրենք գոյատևեն կամ լինեն մրցունակ։ Մենք մտածում ենք ստեղծել հարկային արտոնություններ նորը վերելու համար, նոր հնարավորությունների համար։ COVID-ից հետո մի նոր դաշտ բացվեց աշխարհում, դա աշխատողներն են, որոնք չեն աշխատում այն երկրներում, որտեղ գտնվում իրենց կազմակերպությունը։ Այսօր գործատուների մեծ մասը դժվարությամբ է պարտադրում լավ մասնագետներին տեղակայվել այն քաղաքում կամ այն երկրում, որտեղ իրենք են գտնվում։ Հայաստանը կարող է լինել դրախտավայր լավ մասնագետների համար, այսինքն միջավայր, որտեղ անպայման չի դու աշխատես այն կազմակերպությունը, որ գտնվում է Հայաստանում։ Դա ինչին է նայելու, նայելու եկամտահարկին։ Այսօր փոփոխությունների իրավիճակում կարող ենք լրացուցիչ հնարավորություններ բերել երկի, դրա մասն է խոսքը գնում։ Դրա համար Վրաստանին նայում ենք մրցունակ, մրցում ենք այնքանով, որ հնարավորությունների մեծ մասը բերենք Հայաստան։ Վրաստանը շատ հեռու է Հայաստանից։ Եվ տարածաշրջանում ընդհանրապես Հայաստան։ Բայց ինչով է հեռու, որ նայում ենք նրանց հարկային արտոնությունները բավական ավելի գրավիչ են, քան Հայաստանների քանակ, շրջանառություն կատարած շրջանառությունով, այո, շրջանառությունով դեռ հեռու են, բայց երբ նայում ենք, նայեք, մարդիկ հարկային արտոնությունները շատ կարևոր են իհարկե, եւ բայց երբ որ նայում են վերջին հարկային արտոնությունները, որ իրենք տրամադրում են վերջին շրջանում, իրենք բավական գրավիչ են, երկրորդ եւ ցածր են Հայաստանից ամենակարևորը, երկրորդը մարդիկ նայում են նաև միջավայրը։ Վրաստանում ակնհայտորեն ժամանցը զարգացված է, ուրեմն ինֆրաստրուկտուրայի ենթակառուցվածքների զարգացվածությունը շատ ավելի ուժեղ է, այստեղ մենք թաքցնելու բան չունենք։ Եթե Հայաստանում կա մի քաղաք, որտեղ կարող են մարդիկ ժամանց անցկացնել եւ ապրել, դա Երևանն է հիմնականում, հատկապես բարձր այսպես պահանջ ունեցող մարդկանց։ Այնտեղ կա մի քանի քաղաք, որտեղ մարդիկ կարող են ապրել եւ ժամանց անցկացնել։ Այսինքն փող ունեցող մարդիկ կարևորում են հարկային արտոնությունները, իհարկե կարևորում են, բայց նաեւ միջավայրն են կարևորում։ Այս առումով Հայաստանը այսան դիրքերը թույլ են։ Հայաստանի դիրքերը թույլ չեն։ Հարց այլ դեր, այլ պատասխան տամ հարցին։ Աշխարհում իսկ երկրները քնած չեն։ Տեսնում են, որ կա շատ մեծ հնարավորություն։ Նույնիսկ կբերեմ սերբերի օրինակը, որոնք տեսնում են կա ոլորտ, որը ստեղծում է շատ մեծ արժեք եւ ունի ապագա։ Եվ բոլորը, այսինքն մրցում են դրա համար, եւ մասնագետները շատ քիչ են աշխարհում, նույնիսկ Միացյալ Նահանգներում։ Հայաստան ունի շատ լավ դիրք, եւ Հայաստանը պետք է անի ամեն ինչ առաջ գնալու համար, չբավարարվելու համար։ Մեր ցանկացած քայլեր հարկային արտոնություններ եւ այլն, այո, արձագանքելու Վրաստանի, Սերբիայի, մյուս երկրների փոփոխություններից են, որովհետեւ մենք կարողանանք ոլորտը զարգացնել։ Իսկ ինչ արտոնություն պետք է տանք, որ ավելի գրավիչ լինի։ Ավելի գրավիչ տալ հիմա այս պահին առնվազն 3-ից 5 տարով կատարվում է կազմակերպությունների շարժ աշխարհով մեկ։ Հայաստանը պետք է եկամտահարկի մասով կատարի քայլ, իջեցնելով, ասենք, մոտարապես 7-10%-ի, որպեսզի կարողանա լրացուցիչ աշխարհից հավաքի մեծ քանակությամբ կազմակերպություններ եւ մասնագետներ։ Առհասարակ եկամտահարկի ոչ ստարտափերի մասին, չէ՞, առհասարակ։ Ստարտափերի մենք ունենք եւ գիտենք օրենքի, այսինքն երկարացված մի քանի անգամ շատ մեծ ազդեցությունը եւ նրա արդյունավետությունը, հիմա մեր առաջարկը նաև, որ նաև քննարկում են այս կառավարությունում, աշխարհում կա հնարավորություն կամ մեծ կազմակերպությունների շարժ կազմակերպություններին եւ անհատներին բերել Հայաստան ունենալով նմանատիպ միջավայր։ Երևանը լավ տեղ է, վատ տեղ է, երկար կարող ենք վիճել, ինձ թվում է։ Չէ, Երևանը լավ տեղ, այլ լավ տեղ չկա։ Այլ լավ տեղ է, սարկում ենք Գյումրի տեխնոլոգիական կենտրոն, Վանաձորի տեխնոլոգիական կենտրոն, հիմա Երևանում Գյունիքում ունենալ։ Տեսեք, վերջերս կենտրոնական բանկը քննարկում է մի օրինագիծ, այսպես գաղափարին, մենք հիմա նորից կվերադառնանք ինժեներական քաղաքին իհարկե, այսպես թե այնպես դրանք կապ ունեն միմյանց հետ, որի գաղափարը կրիպտոյի ոլորտի այսպես կարգավորումն է, կրիպտոարժույթի։
այսպես բացահայտած չեմ լինի մեծ գաղտնիք, որ ասեմ, ստարտափերի մի աղքին հատված աշխարհում կրիպտոյով է հենց աշխատում, հա։ Եվ այս ոլորտի ներկայացուցիչները Հայաստանում սկսել են մտահոգություն հայտնել, որովհետև Հայաստանը վերցնում է եվրոպական մոդելը, փորձում է ադապտացնել այդ մոդելը, որը ըստ իրենց կարծիքի հանգեցրել նրան, որ Եվրոպայի ստարտափերը փախնում են, որովհետև նրանք այդ բավական խիստ ռեգուլյացիաների մասին է խոսքը։ Հայաստանը պետք է գնա այդ ճանապարհով, ինչ խնդիրներ կարող է ստեղծել կրիպտոյի ոլորտի, կրիպտոարժույթների այսպես կարգավորումը։ Հնարավորություն է, որը պետք է նայել։ Ես ավելի կողմնակից եմ, որպեսզի նման Հայաստանը, չմոռանաք, որ Հայաստանը նաև ինքնին փորձադաշտ եւ լաբորատորիա է, այսինքն բաց երկնքի տակ։ Ինքը փոքր լինելով շատ մեծ կազմակերպություններ, այսինքն Հայաստանում կատարում են տարբեր կարգի, այսինքն աշխատանքներ։ Նայենք ասիական շուկան, այսինքն նույն ձևի կարգավորմամբ կամ հնարավորություններով տալով մենք կարող ենք ասիական շուկայից մեծ քանակությամբ կազմակերպություններ այսինքն բերել։ Այդտեղ հարցը ես ավելի շատ կնայեմ տեսակետից, ես այս պահին խնդիր չեմ տեսնում։ Այս պահին չկա էլ այդ օրը, ես խնդիր չեմ տեսնում նաև, որպեսզի դա այսինքն Հայաստանում արի, որտեղ ես կարծում եմ, այսինքն որտեղ կա հնարավորություն, որից պետք է օգտվել։ Եվ պետք է, այսինքն, Եվրոպայից կազմակերպությունները ոչ միայն դրա համար են փախնում, այսինքն Եվրոպայում կա մեծ քանակությամբ մասնագետների պակաս եւ կա շատ մեծ քանակությամբ մասնագետների շարժ դեպի Միացյալ Նահանգներ եւ այլ երկրներ։ Մենք մտել ենք մի նոր դարաշրջան տեղեկատվական տեխնոլոգիաների, երբ հասարակ ծրագրավորումը չի համարվում արժեք։ Այսինքն կոդավորողը այսօր արհեստական բանականություն, այսօր արհեստական բանականության եւ այլ այսինքն միջոցներով դու ամբողջ կառուցվածքը փոխում ես։ Իսկ կրիպտոարժույթները դա հնարավորություն են տալիս նաեւ ունենալ բազմաթիվ մասնագետներ, որոնք կարող են տեղակայված լինել Հայաստանում կամ կազմակերպություններ աշխատել տարբեր շուկաների համար, որտեղ այդ արժույթն է այսինքն գնահատվում կամ օգտագործվում։ Դրա համար ես այդ փորձերից չէի վախենա, մանավանդ Հայաստանում ինքը շատ փոքր եւ կառավարելի, այսինքն նմանատիպ փորձեր կարելի անել։ Շատ լավ, վերադառնալով ինժեներական քաղաքին, ասացի կընտրեմ, սա ինչ է լինելու վերջնական տարբերակով։ Նոր մենք փորձելու ենք այսպես ինչ-որ սեփական սիլիկոնյան հովիտ ունենալ, որի մասին պարբերաբար խոսում են աշխարհի շատ երկրներ, բայց կարծես թե դա ստացվում է միայն Ամերիկայում սիլիկոնյան հովիտ ունենալ, հա։ Ինչի մասին է խոսքը, եւ եթե մենք միջավայր ենք ձևավորելու, այսպես ասած, հա, ապա այդ միջավայրը առանց վենչուրային ընկերությունների կամ զարգացած վենչուրային ընկերությունների կարող է գործել, թե չի կարող գործել, որովհետև այդ ընկերություններն են, որ ստարտափերում եւ ռիսկային ներդրումներում, ռիսկային պրոյեկտներում ներդրումներ են կատարում։ Վերադառնալով ինժեներական քաղաքին, ասեմ, որ ինժեներական քաղաքը ինքը փորձ է հասկանալու, որի արդեն արդյունքները ունենք, արդյոք կարող են Հայաստանում աշխատել և ձևավորվել կազմակերպություններ, որոնք աշխատում են այնպիսի ոլորտներում, օրինակ ինչպիսին է առանց վարորդի մեքենաները, տիեզերքը, ինդուստրիալ, այսինքն ինժեներական լուծումները եւ այլն եւ այլն։ Հարցը հետեւյալին է, այսինքն տեղեկատվական տեխնոլոգիաների նման ինչպիսի միջավայր պետք է ստեղծենք, որպեսզի այդ կազմակերպություններին հետաքրքիր լինի գալ Հայաստան, այսինքն National Instruments-ները շատանան Հայաստանում, երկրորդը կարողանան կազմակերպությունը ստեղծել։ Ինքնին ինժեներական քաղաքը փոքր տարածքում փորձ է այդ մոդելը գտնելու։ Դա շատ նման է, երբ 2002 թվականին ստեղծվեց Ձեռնարկության ինկուբատոր հիմնադրամը, որպես միջավայր հասկանալու, ինչպեսին պետք է լինի տեղեկատվական տեխնոլոգիաները Հայաստանում։ Այսինքն ինքը ստեղծված փոքր միջավայր էր, որտեղ փորձարկվում են տարբեր գործիքներ տեղեկատվական տեխնոլոգիաները զարգանալու համար։ Ինժեներական քաղաքը ինքը միջավայր է փորձարկելու տարբեր գործիքներ, որի հաջորդ փուլը արդեն դա տարածել ամբողջ Հայաստանով մեկ։ Ինքնին հաջողությունները հետևյալն են, որ քաղաքի առաջին մասը պատրաստ է արդեն մոտավորապես 2 տարի, որտեղ գործում են 22 կազմակերպություն, որտեղ հիմնական մեծ կազմակերպությունը դա National Instruments-ն է, որը վերջերս գնվեց Emerson-ի կողմից, որ աշխարհի ինժեներական ամենամեծ կազմակերպություններից մեկն է, որի կապիտալիզացիան 35 միլիարդ ամերիկյան դոլարից անցնում է։ Այսինքն ինչպիսի միջավայր ենք սարքում ինժեներական կազմակերպություններ ներգրավելու, այսինքն ինչ մասնագետներ են պետք, ինչ պայմաններ են պետք իրենց աշխատելու համար։ Օրինակի համար, եթե տեղեկատվական տեխնոլոգիաներին պետք է սենյակ
լինեն սեղաններ եւ համակարգիչներ, ինժեներական քաղաք, ինժեներական կազմակերպությունը ուզում է լաբորատորիաներ։ Արդյոք ամեն կազմակերպություն իրեն կարող է թույլ տալ 1 կամ 2 միլիոնանոց սարքավորումներ տեղակայել իրեն շենքում։ Ոչ։ Որն է մոդելը, ունենալ կենտրոնացված։ Կենտրոնացված միջավայր, երբ դու համակարգիչ կարող ես գնել եւ ծրագրային փաթեթ կարող ես գնել, դու մեքանի միլիոն չես կարող ծախսել որոշակի, ասենք, մեքենաներ գնելու համար, ասենք, ին կոորդինատանոց հաստոցներ եւ այլն եւ այլն։ Առաջի մոդելի փորձարկումը կենտրոնացված լաբորատորիան կարողանում է աշխատել։ Ումն է դա, ո՞նց է սպասարկվում, ինչպես են կազմակերպությունը դա օգտագործում։ Երկրորդ հիմնական, եթե տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում 6-12 ամսում հնարավոր է մասնակետ պատրաստել, ինժեներ հնարավոր չէ։ Ինժեներ պետք է 3-4 տարի սովորի։ Ինժեներությունը մտնում է այլ դաշտեր, նյութաբանություն եւ այլն, այսինքն դու չես հաստոցին որևէ սարք մշակելու համար դու պետք է հասկանաս նաեւ նյութաբանությունից, դու միայն գծագրերից եւ ինժեներությունից հասկանալը բավարար չէ։ Այսինքն մի հաստոց աշխատացնելու համար դու պետք է խնդիրը դնես, խնդիրը փոխանցես համակարգչին հասկանալու մոդելը, համակարգչից խնդիրը պետք է փոխանցես մեքենային, որպեսզի կարողանա նույնը ստանա։ Այսինքն առնվազն 3 մասնակետ քեզ պետք է մի պարզ, այսինքն դետալ կամ մշակում ստանալու համար։ Այսօր ինչ է ինժեներությունը, սարք պլյուս ծրագրավորում, ինտեգրացիա։ Նշան դրան ավելացնենք նաև ծրագրավորման ոլորտը։ Այսինքն բոլորը իրար հետ ո՞նց են աշխատելու եւ ինչպես պետք է նաև մասնակետ պատրաստենք։ Եթե օրինակի համար X կազմակերպությունը պատրաստ է դասեր անելու, ասենք Java ծրագրավորող սարքելու համար, ոչ մի ինժեներական կազմակերպություն պատրաստ չի 4 տարի ուսումնական ծրագիր իր ներսում ունենալ որևէ բուհ, որպեսզի կարողանա սարքել։ Իսկ այնտեղ լինելու է նաև ուսումնական կոմպոնենտ։ Արդեն կա, արդեն երկրորդը կենտրոնացված ուսում։ Երրորդը պատվերներ բերել։ Ծրագրավորման ոլորտում կարող ես վաճառել քո արտադրանքը, որը պատրաստ է 20%։ Ինժեներության ոլորտում սա դուք ինձ չեք առնի, միջև ձեռք չտաք։ Բաժակը այսինքն դու պետք է կարողանաս ստեղծել միջավայր եւ ֆինանսների եւ շարժի, երբ որ կարողանում ես, որի անունը կոչվում է արագ պրոտոտիպերի մշակում, դա էլ այսինքն երրորդ փուլն է։ Այսինքն սա ամբողջի իրար հետ սարքելու, միջավայր ձևավորելու, այսինքն երբ դա վերջնական տեսքով կլինի։ Վերջնական տեսքով ինքը մենք անընդհատ սարքենք, վերջնական տեսքով ես կարծում եմ 2 տարուց ինքը կունենա իր վերջնական տեսքը։ Ինչ ներդրման մասին է խոսքը։ Այսօրվա դրությամբ խոսքը գնում է մոտավորապես ավել քան 20 միլիոն ամերիկյան դոլար ներդրման մասին, որը մեծ մասը կատարվել է արդեն։ Մեծ մասը համաշխարհային բանկի միջոցներով։ Մասնավորը համաշխարհային բանկից, մեզ մնացել է այսինքն փուլի համար եւս 10 կազմակերպություն, որոնք 6 ավելի շատ ունենք, ընդհանրապես մնացել է 6 կազմակերպության տեղ, դա տարածք, որը տրամադրում ենք, եւ ընդհանրապես եւ երկրորդ ակսելերատորի կառուցումը։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ։ Civilnet Business-ի հյուրը Բագրատ Ենգիբարյանն էր։ Ցտեսություն, կհանդիպենք։